Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը այս պահին բացառում է, որ ամերիկյան F-16 կործանիչներ կուղարկվեն Կիև։ Հիմա Ուկրաինային F-16-եր պետք չեն, ասել է Բայդենը։ Նրա խոսքով Վաշինգտոնը ուկրաինացիներին տալիս է այն, ինչի կարիքը իսկապես կա։ Զելենսկիին անհրաժեշտ են տանկեր, հրետանի, հոպ, համակարգեր, հայմարսներ, ասել է Սպիտակ տան ղեկավարը։ Իդեպ օրեր առաջ նա հայտարարել էր, որ խոստացված Աբրամս տանկերը ուկրաինացիներին կհասնեն մեկ տարուց։